Ալեն Սիմոնյանի հրավերով ապրիլի 1-ի երեկոյան պաշտոնական այցով Երևան ժամանեց Վիետնամի ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակությունը։ Հանդիպումների շարքը սկսվեց Ալեն Սիմոնյանի և Չան Թան Մանի առանձնազրույցով, որին հաջորդեց ընդլայնված կազմով հանդիպումը։ Առանցքում միջխորհրդարանական համագործակցության, բարեկամական խմբերի շփումների ակտիվացման, տնտեսական փոխգործակցության ընդլայնման և տարածաշրջանի անվտանգությանը վերաբերող հարցեր էին։ Խորհրդարանական մակարդակում հաջորդ հանդիպումը ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանի հետ էր։ Քննարկման առանցքում ռազմաարդյունաբերության ոլորտում փոխգործակցության հնարավորություններն էին։ Բարեկամական խմբերի հանդիպմանն էլ քննարկվեցին երկրների միջև մուտքի վիզաների պահանջի փոխադարձաբար վերացման, օդային հաղորդակցության հաստատման հարցերը։ Առևտրատնտեսական կապերը քննարկվեցին նաև Վիետնամ-Հայաստան գործարար հանրույթի հետ հանդիպմանը։ Աշխատակազմերի փոխգործակցության հնարավորություններն էլ դիտարկվեցին խորհրդարանների աշխատակազմերի ղեկավարների հանդիպմանը։ Այցի շրջանակում պատվիրակները եղան նաև Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում։